Այսօր զերուշադրության ենք ներկայացնում Hansa լվացքի մեքենաները։ Hansa ընկերության լվացքի մեքենաները ներկայացված են մոդելների բավականին լայն ընտրությամբ։ Բյուջետային մատչերի մոդելները, որոնք ֆունկցիոնալ առումով չեն զիջում մրցակիցներին և թույլ են տալիս ձեզ խնայել ձեր միջոցները։ Գերագեցած մոդելներ, որոնք գնից առավել արդարացնում են իրենց որակը, որոնց ուրամությունները, որ այսօր կան լվացքի մեքենաների արդիարտադրությունում, առկա են Hansa լվացքի մեքենաներում։ Hansa-ն պատկանում է 2+10-ին, ինչը նշանակում է, որ լվացքի մեքենան աշխատում է էլեկտրաէներգիայի գերխնայման ռեժիմով։ Hansa-ն առաջինն է շուկայում, որ առաջարկեց էքսպրես լվացք ամենակարճ տևողությամբ, ընդամենը 15 րոպե։ Աղտոտվել է ձեր սիրելի ակուստը, իսկ դուք չտապում եք ժամադրության, հոգ չէ, Hansa 15 Express, խոսքերն ավելորդ են, այժմ ֆունկցիոնալ հագեցվածության մասին։ Hansa լվացքի մեքենան զինված է բարձրաֆունկցիոնալ LCD դիսպլեյով, որի վրա արտացոլվում է ամբողջ ինֆորմացիան լվացքի ցիկլի, ռեժիմների, տևողության և հնարավոր խափանումների մասին։ Ի տարբերություն մյուս արտադրողների, Hansa լվացքի մեքենայի դռնակը փակվում է ոչ թե ջերմային, այլ էլեկտրամագնիսական եղանակով։ Սա նույնպես շատ օգտակար նորամուծություն է, որը թույլ է տալիս լվացքի ցիկլն ընդհատելու պես բացել դռնակը։ Ինչը չի կարելի ասել այլ լվացքի մեքենաների մասին, որտեղ այդ գործընթացը տևում է 2-ից 3 րոպե։ Hansa լվացքի մեքենաներն աշխատում են գրեթե անաղմուկ։ Դուք վայելում եք ձեր հանգիստը, իսկ ձեր սիրելի մեքենան աշխատում է ապահովելով բարձր արդյունք։ Մեքենայի ներսում երևում է թմբուկի կարուսվածքը, որը ոչինչով չի զիջում մյուս լվացքի մեքենա արտադրող ընկերությունների թմբուկի կարուսվածքին։ Իսկ այժմ Hansa լվացքի մեքենայի ռեժիմների մասին։ Լվացքի մեքենան օժտված է բոլոր անհրաժեշտ ռեժիմներով։ Նախալվացք 15 րոպեանոց լվացք, ամենօրյա 60 րոպեանոց լվացք, Baby Comfort ծրագիր մանկական շորերի համար, հատուկ ծրագիր վերնաշապիկ լվանալու համար, Mix ծրագիր, որը թույլ է տալիս լվանալ գունավոր և սպիտակ հագուստերի միասին, Sport ծրագիր, որը թույլ է տալիս լվանալ սպորտային համազգեստեր և նույնիսկ սպորտային կոշիկներ, Eco 20 ծրագիր, որի շնորհիվ տեղի է ունենում էլեկտրաէներգիայի գերխնայողություն, ծրագիր, հատուկ նախատեսված սրբիշտեր լվանալու համար, բամբակյա 2 ծրագիր, 60 և 40 աստիճան լվացքի համար, ծրագիր սինթետիկ գործվածքների համար, ծրագիր նուրբ գործվածքների համար, ծրագիր բրդի համար և առանձին 2 ծրագիր, պարզաջրելու և քամելու համար։ Hansa լվացքի մեքենաներն ունեն նաև լրացուցիչ ծրագրեր հագուստը չճմրթելու համար, ինչպես նաև ջերմաստիճանի և քամելու պտույտների կարգավորման լրացուցիչ կոճակներ։ Hansa լվացքի մեքենաները նախատեսված են մինչև 6 կիլոգրամ ներբեռնելու համար և կատարում են քամում րոպեում 1000 պտույտ արագությամբ։ Hansa լվացքի մեքենաներին տրվում է 3 տարվա պաշտոնական դիրաշխիք Vega խանութների ցանցում։ Vega խանութներում այսուհետ ներկայացված կլինի Hansa լվացքի մեքենաների 2014 թվականի մոդելային շարքը, որն իր մեջ ներառում է տարբեր գունային և դիզայներական լուծումներ։